Մենակ Լևոնը դեռ Ո՞րն է։ Ռազմական ոստիկանություն։ 91-ին ղեկավարում սաղ էդ բանը, Դաղստանի սպանությունն էր ղեկավարում։ Այդ զորքերին, էլի։ Ես էլ սպեցնազում МГБ-ի, Լավ, նա, հա։ Ես էլ ինքն եմ հրամանատարը, սաղ զորքերին։ Հեսա ես էլ եմ բերում։ Մեծ, իրա Ո՞րն է։ Ռազմական ոստիկանություն։ 91-ին ղեկավարում սաղ էդ բանը, Դաղստանի սպանությունն էր ղեկավարում։ Այդ զորքերին, էլի։ Ես էլ սպեցնազում ՄԳԲ-ի, Լավ, նա, հա։ Ես էլ ինքն եմ հրամանատարը, սաղ զորքերին։ Օպան կա։ Որպեսզի արդար դատավարություն, օբյեկտիվ, լինեն օբյեկտիվ դատավարության մեջ։ Մենք չենք ասում հենց այս պահին ազատ արձակել։ Ոչ, մենք պահանջում ենք արդար դատավարություն։ ԱՄՆ դեսպանությունից, Միացյալ Նահանգներից։ Մեր նպատակը այսօր սա է, մեր ժողովուրդը, քանի որ վաղը կա լսումներ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մենք բոլորս, եւ մենք շատ ենք, ոչ միայն այսքան հավաքվածները, ռայոններից, գյուղերից եւ բոլոր տեղերից, մենք շատ ենք, հավատացեք։ Վարդան Ղուկասյանի աջակիցները շատ են։ Եվ Դու այդ ձայնդ կտրի, պատճառով Վարդան դու ձայնդ Ղուկասյանը կտրի, եւ դրա ձայնը կտրեք, տեսնելով եւ այդպես փոսորների ձայնը կտրեք, նախ Վարդան չհասկացողների ձայնը կտրեք։ Տեսաք ժողովուրդ ինչ եղավ։ Տեսնելով նայեց, Դու անասուն! Իրանք ուզած թվերը ոչ այդպես չէ։ Այս անասունին կբերես, տեղ արա։ 3 թվականից մշակված է, որպեսզի Նա անասուն շտապ անել իրեն դուրս։ Պայմանագիրը, որ հիմա պատրաստել են հողեր, որ պետք է տան, մուրում են, խնդրում են։ Արա, զզվեցրեց, արա։ Բակ, որպեսզի ստորագրեն։ Նայ, Նա անասունը ուր ես բերել առաջին պլան։ Նրան պիտի կուխես այնտեղ, ծակի մեջ։ Արանք չեն էլ արձագանքում։ Thank you. Հողերը պատրաստած սպասում են, որ ճիշտ ժամանակ։ Որակը դու գոնե հասկանում ես ինչ ես խոսում։ Ուստի, գիտեք ինչ, եւս մեկ անգամ լրիվ, էսի լրիվ հնդկական կինո։ Լրիվ։ Ուղղակի ուզում եմ հիշեմ իմ տեսած կինոների մեջ ո՞րն էր ավելի սրա հետ բայց ոչ մելով եմ պատասխանում։ Ես ուղղակի վիրավորված եմ այս անհամարանքից։ Գիտեք ինչու։ Այն որ սիրահարվում են այն Թեկուզ ինչ որ մի լողացող պատասխան։ եւ այլն։ Դա պետք է, հասկանում եք։ Այո, ծծնելու համար սեղմենք յոթ։ Լավն է։ Վարդան Ղուկասյան! Վարդան Ղուկասյան! Ռազմական։ Ռազմական, ռազմական։ Հնարավոր չի, քանի պիծագերներ էլ չեն։ Ուրեմն գալու է ժամանակ, համախմբվելու ենք, ձնագնդիկի պես սրբելու ենք տանը, հավատացեք։ Որ դու գոնե հասկանում ես ինչ ես խոսում։